Հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո, ամեն։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, այսօրվա ավետարանական հատվածը, որ Մայր Եկեղեցին կարդում է իր զավակների համար, հետևյալն է. Դարձյալ Երուսաղեմ եկան, եւ մինչ նա այնտեղ տաճարում շրջում էր, նրա մոտ եկան քահանապետները, օրենսգետները եւ ծերերը, ու ասացին նրան. Ինչ իշխանությամբ ես դու այդ անում, եւ ով տվեց քեզ այդ իշխանությունը։ Իշխանության հարցմունքներ, իշխանության հանգամանքի փնտրտուքներ, եւ մոտեցան, գիտեք, ովքեր մոտեցան Տեր Հիսուս Քրիստոսին, նորից կարդամ այդ երեք բառերը, քահանայապետները, դրանք պետերն էին այդ ազգի, կրոնապետերն էին, բայց նաև պետերն էին, օրենսգետները, դրանք իրավաբաններն էին, եւ ծերերը, դրանք էլ ավականիներն էին։ Մի անգամից ամբողջ իշխանությունն էր, որ մոտեցավ Տեր Հիսուսին։ Իսկ ինչպես հնարավոր էր, որ մի երիտասարդ վարդապետի, ընդամենը 33 տարեկան Տեր Հիսուսի, գնար տաճար շրջեր եւ մոտենային քահանայապետները, ասենք մի քանի նախկի եւ ներկա մի քանի քահանապետներ եւ օրենսգետներ, ասենք իրավաբաններ, ժողովրդին օրենքն ու կարգ ու կանոնը բացատրող, դատեր արող, մի խոսքով օրենսգետները եւ ծերերը, ասենք ավակները, ավականինները, որոշողները, ծերերը, այս պետերի հարակից շրջանակը, ինչու էր այսպես ստացվել, ինչ այսօրվա ընթերցվածքի ետնախորքը, միջավայրը, հնարավոր է, որ այդպես ուղղակի ուզեցին, որ գովերքեն Տեր Հիսուսին իր աշակերտները, եւ սա գրեցին, որ հարց տվողը ոչ թե ժողովրդից մեկն էր, այլ երբի ժողովրդի մտքով էլ չէր անցնի այսպիսի հարց տար, հիմա ասեցի եւ մտածեցի, որ մոտենային եւ Տեր Հիսուսին ասեին, ինչ իշխանությամբ ես դու անում, ով տվեց քեզ այդ իշխանությունը։ Կարծում եմ, որ այո, հասարակ ժողովրդի մտքով չէր էլ անցնի այսպիսի հարցեր տային Տեր Հիսուս Քրիստոսին, միշտեր ովքեր տվեցին, քահանայապետերը, օրենսգետները եւ ծերերը, պետերը, իրավաբանները եւ ավակները, ավականիները։ Իսկ ինչու էր այս մարդկանց մոտ այսպիսի հարցեր առաջացել, ինչու, ինչ հարցեր, որ մոտեցան Հիսուսին, տվեցին, այսինքն ինչն էր Հիսուս անում, ինչ իշխանության մասին է, տեսեք հարցի էությունը, նայեք, ինչ իշխանությամբ ես դու այդ անում, եւ ով տվեց քեզ այդ իշխանությունը։ Իրենք գիտեին երկու ակունք թերևս իշխանության, եւ եթե այդ երկու աղբյուրը իրենց պետության մեջ եղող չէին տվել այդ իշխանությունը, ապա որևէ մեկը իրավունք չուներ իշխանության գործադրում կամ իշխանությամբ հանդես գալու։ Եվ մեկը հռոմեական կայսրության իշխանական կլաններ, ակունքներ, կայսեր, այնուհետև իրենց երկրում չորրորդ հապետ, Պիղատոս, կամ թագավոր, որ թագավոր այլևս Երուսաղեմի վրա իշխանություն չուներ, Հերոդեսը Գալիլեայի թագավորներ, եւ Երուսաղեմում Պիղատոսներ, չորրորդապետներ, կամ էլ երկրորդ օջախը, Կայափա քահանայապետներ, քահանայապետ, նախքին Հաննա քահանայապետ, որ իր աներն է, եւ թե ուրիշ էլ քանի քահանայապետեր կային, այստեղ պետք է ավանդությունը
Եսպես ուսումնասիրել իմանալու համար, բայց կամ էլ այս քահանայապետական, որ Մովսեսի աթոռն էր։ Մովսես մարգարեն հիմնել էր, եւ Մովսեսից հետո շարունակաբար քահանապետները այսպիսի իշխանության էին տիրապետում։ Եվ պարզ չէր մի փոքրիկ պետության մեջ այս երկու ակունքից բացի, երկու օղակից բացի, էլ ինչ իշխանության մասին կարող էր խոսքը գնալ։ Իսկ ինչու այս հարցը առաջացավ, երբ ավելի ճիշտ կասենք, եթե ասենք, իսկ ինչ գործընթացի արդյունքում այս հարցը առաջացավ։ Գիտեք, շատ մարդիկ մեր օրերում Տեր Հիսուսին պատկերացնում են որպես մի սովորական շրջիկ բժիշկ։ Եվ նույնիսկ իրենք մտածում են, որ եթե ուզում ես Հիսուսին նմանվես, պիտի բուժումներ անես, վերջ։ Իրենց ամբողջ պատկերացման դաշտը Տեր Հիսուսի սրբազան անձի վերաբերյալ եզրափակում է մի քանի բժշկական հրաշքներով եւ վերջ։ Եվ Հիսուսին հետևել միայն հենց պատկերացվում է մի քանի հրաշքներ կատարել, եւ Տերն էլ իրենց աչքին երևում է որպես շրջիկ մի բժիշկ։ Ոմանց աչքին էլ թերևս ճարտասան փիլիսոփա մի քարոզիչ, որ կարող է գեղեցիկ ձևակերպումներ կատարել, որ կարող է հմայիչ գեղեցիկ խոսք խոսել, որ կարող է այսպես խոսքի ասպարեզի մեջ բավականին ուրեմն մի ներդրումային մի խոսք ասել։ Արդյոք քահանայապետները, օրենսգետները եւ ծերերը, ասենք մի շրջիկ բժիշկի կմոտենային եւ այսպեսի հարց կտային, մի փիլիսոփա գեղեցիկ բաժակաճառ ասող մի թամադայի կմոտենային այսպեսի հարց կտային, ի՞նչ իշխանությամբ ես դու անում եւ ով տվեց քեզ այդ իշխանությունը, եւ ամբողջ երկրի ղեկավարական օղակներից մեկն էր, որ անհանգստացած էր, եւ հարցը տալիս են հենց իրենք անձամբ, ոչ թե միջնորդի միջոցով, սա էլ հետաքրքիր է։ Գիտեք, որովհետեւ ընդհանրապես ղեկավարությունը աշխատում է առանձնապես չնկատել մանրմունր մարդկանց, այսպես շակերտների մեջ եմ ասում, եւ եթե որևէ մեկը իրեն մի բան էլ կարծի, ապա իրենք անմիջապես մթության կմատնեն, այսպես նույնիսկ իրենց թույլ չեն տալ մի հարց տալու։ Պատկերացրեցիք, իսկ ինչպիսին էր պարագան, որ շրջիկ բժիշկ կամ շրջիկ մի քարոզիչ փիլիսոփա պիտի ներկայանար եւ պաստորեն ամբողջ շրջանակով մոտենային եւ հարց տային, ինչ իշխանությամբ ես արել, ուրեմն ինչ որ անհանգստացրող մի գործ կար, դեպք կար, իրադրություն կար։ Հիմա ես մի բան կասեմ, արդեն բոլորիդ մտքի մեջ ես հարցը կպատասխանվի։ Ծաղկազարդից հետո էր ես հարցը տրվում։ Երբ ավակի երկու շաբթի, թզեն չորանալու օրը, հասկացակ չէ ինչու էր տրվում ես հարցը։ Հասկացակ չէ ինչպես որ կարող էր այո, քահանապետերը, օրենսգետները, ծերերը, բոլորն էլ հավաքվեին եւ մոտենային ու այդ հարցը տային։ Բայց ես ասեմ, հարցը այսբերգի գլուխն էր, փոքրիկ երևացող գրագետ եւ այսպես քաղաքակիրթ հանգամանքն էր։ Մինչեւ այս հարցը տալը ավետարանը մեզ սովորեցնում է, որ հավաքվել էին քահանապետներն, օրենսգետներն ու ծերերը եւ մտածում էին ոնց կորստյան մատնենք, ոնց սպանենք այն իրենց գազանաբնույթ վճիռը, որոշումը
Եսպես օղակվում էր։ Եսպես եզրաշերտվում էր կամ պաչուչվում էր։ Քաղաքակիրթ եւ հարգարժան մի հարցով այս հարցը տվողների հոգեբանության ներքնաշխարի մեջ ռումբերի տրակոց էր, որ վարկյան առաջ կուզեին հոշոտել անարբու գազանների պես եւ մեջտեղից անմիջապես վերացնել խաչի վրա սպանել եւ արնակամ ոչնչացնելու մեջտեղից հանել։ Այսով է այսինչ նորությունը, ով տվեց սրան իշխանություն եւ այս հարցի տակ իրականում բավականին հուզական անդունդներ են թաքնված։ Եվ սա պար ժողովրդի կողմից չէր տրվում այս հարցը։ Եվ ծաղկազարդի ժամանակ ինչ էր տեղի ունեցել, երկու կարևոր գործընթաց։ Երբ որ Տեր Հիսուս զառի վայրը Ձիթենիաս լեռից դեպի Երուսաղեմ էր իջնում, ամբողջ մայրաքաղաքը թնդացել էր եւ ամբողջ ժողովուրդը աղակել էին. Օրհնյալ է մեր թագավորը, որ գալիս է, թագավորի պես էին Հիսուսին ընդունել։ Եվ երկրորդ հանգամանքը, երբ որ նա մոտեցել ու մտել էր տաճար, ապա տաճարի մեջ լումայա փողների սեղանները ցիրուցան էր արել։ Աղավնե վաճառների աթոռները նետել էր մի կողմ, շուռ էր տվել։ Եվ շատերին վռնդել էր դուրս եւ ասել էր. Իմ տունը գրված է, իմ տունը բոլոր ազգերի համար աղոթքի տուն պիտի կոչվի, բոլոր ազգերի համար, ուշադրություն դարձրենք, սա հրեական մտածողությանը հակասում էր, բոլոր ազգերի համար։ Երբ որ Պողոս Առաքյալի հետ մի այլ ազգի եկել էր, որ մտներ տաճար, մեծ աղմուկ բարձրացրեցին, որտեղ միայն պիտի հրեաներ մտնեին այնտեղ աղոթելու։ Միշտեր Հիսուսն ասում էր, իմ տունը բոլոր ազգերի համար աղոթքի տուն պիտի կոչվի, բայց դուք ավազակների որչ եք դարձրել դա։ Տաճարի միջից հանեց առևտրականներին, ոչ թե տաճարի բակից, տաճարի միջից աղավնե վաճառներ, լումայա փողներ, առևտրականներ, մի խայտառակ շուկա ավազակների որջ, ինչպես Տերը ասեց, եւ չկարողացան Հիսուսի դեմ առնել։ Տաճարում ձևավորված այդ շուկան միլիարդների եկամուտ էր բերում օրվա քահանայապետներին, նաեւ իշխանություններին հռոմեական, որտեղ դա գլխավոր շուկան էր տարվա մեջ, այդպես ձևավորվում էր տոներից առաջ, ըստ էության, մնացած ընթացքում ավելի թույլ էր, եւ տարվա ընթացքում ձևավորվում էր եւ մեծ շահ ու եկամուտ էր բերում։ Իսկ մի հարց, սիրելի հավատացյալ ժողովուրդ, ով պիտի տար Հիսուսին իշխանություն։ Մի պահ մարդկային տրամաբանությամբ մտածենք, Հիսուս պիտի գնար, Կայափային պիտի ասեր, ո՞նց անեմ, ի՞նչ անեմ, Կայափան այդ խաչող քահանայապետն էր, ինձ մի քիչ իշխանություն տուր, ես գնամ, ինչ խոսեմ ժողովրդի հետ, Կայափան էլ երևի ի՞նչ պիտի ասեր, չգիտեմ, այսպես մարդկային տրամաբանությամբ ուրեմն մտածում ենք, երևի պիտի ասեր ժողովրդին, ասա թող աղավնի զոհ չմատուցեն, չգիտեմ, կառներ զոհ մատուցեն կամ ցլեր զոհ մատուցեն, որտեղ դրսից գալիս են հրյաներ, գրպանները, լիքը, եւ այստեղ լավ կլինի, որ այստեղ մի հնար գտնենք, մեծացնենք մեր եկամտաբերությունը, չգիտեմ, ենթադրական բաներ եմ ասում, ինչ պիտի խոսեր, ինչ պիտի ասեր, մի քիչ քեզ իշխանություն, դու գնա այս մի բան արա, հռոմի կայսրությունը պիտի տար Հիսուսին իշխանություն,
հռոմեական արդյոք ընդհանրապես հասկանում էր այդ օրերին, թե ինչի մասին է խոսում Տեր Հիսուս Քրիստոս. Չորրորդապետը ասում էր, որ չգիտեմ իրենց օրենքների վերաբերյալ ինչ-որ վեճ ունեն, իրենց օրենքներին վերաբերվող ինչ-որ մի բան են ասում, բայց մահապատիժ են պահանջում, ես էլ հանցանք չեմ գտնում, ինչ պիտի ասեր, ինչ իշխանություն պիտի տար, եւ այդ իշխանությունը ինչքան տեղ պիտի ծառայեր, եւ եթե այդ իշխանության շրջանակների մեջ պիտի գործեր Տեր Հիսուս Քրիստոս, արդյոք աշխարհի փրկիչը պիտի իր աստվածային առաքելությունը իրագործեր եւ մարդկությանը տեղաշարժեր, պատմությունը երկու կես գցեր եւ փրկվողների բանակը երկրից դեպի երկին կառաջնորդեր։ Ոչ, ոչ, ոչ հռոմեական իշխանությունը, ոչ հրեական իշխանությունը քահանապետների չպիտի կարողանային իշխանության որևէ չափաբաժին, որովհետև այդպիսի մի գործը կպահանջեր շատ ավելի մեծ իշխանություն, քան որ ունեին քահանապետները կամ ունեին հռոմեական չորրորդապետները։ Շատ ավելի մեծ իշխանություն պիտի պահանջվեր, որովհետև այստեղ մահվան վրա իշխանության հանգամանք կա նաև։ Դրա համար Պիլատոս ասում է, դու թագավոր ես, ասում է, իմ իշխանությունը երկնքից է, ձեր մանր մունր իշխանության բաժին չէ։ Դրա համար, սիրելի հավատացյալ ժողովուրդ, տեսեք Տեր Հիսուս ինչ պատասխանեց քահանապետներին, օրենսգետներին և ծերերին։ Հիսուս պատասխան տվեց և ասաց նրանց. Ես էլ ձեզ մի բան հարցնեմ, ուզում եք Հիսուսի իշխանության ակունքը գտնել, եթե անկեղծ եք ձեր հարցումի մեջ, իմ հարցմանը պատասխանեք, ես էլ ձեզ մի բան հարցնեմ, պատասխանեցեք ինձ և ես ձեզ կասեմ, թե ինչ իշխանությամբ եմ այս անում։ Հովանեսի մկրտությունը երկնքից էր, թե մարդկանցից, պատասխանեցեք ինձ։ Նրանք իրար մեջ խորում էին ու ասում, տեսեք, մեկը չի պատասխանում, անպայման խորհրդակցական ձևով են պատասխանները տալիս, որովհետև կարող էր վտանգավոր խոսքը վտանգավոր ազդեցություն գործել։ Նրանք իրար մինչև խորում են և ասում, եթե ասենք երկնքից, մեզ կասի, իսկ ինչու նրան չհավատացիք, պիտի Աստծունը լինեին, որ հավատային։ Իսկ եթե ասենք մարդկանցից, ժողովրդից ենք վախենում, որտեղ բոլորը գիտեին, թե Հովանեսը մարգար է։ Հովանես արդեն գլխատված էր այդ ժամանակ, ամիսներ, միգուցե 1-2 տարի առաջ Հովանեսը գլխատված էր, եւ ինչպես Պողոս առաքյալն ասում է, հիշեցեք ձեր առաջնորդներին հոգևոր եւ նրանց վարմունքի վախճանը տեսնելով հետևող եղեք նրանց օրինակին։ Հովանես Մկրտչի վարմունքի վախճանը տեսնված էր այլևս բոլորի կողմից, ճգնավոր անապատաբնակ սրբակյաց մի սուրբ անձնավորություն, մինչև 32-33 տարին լրանալը, ահեղ քարոզիչ, թագավորի շնության համար հանդիմանած մարդ, և դրա պատճառով էլ գլխատված նահատակ սուրբ, վարմունքի վախճանը եզրափակված էր, այլևս Սուրբ Հովանեսը փոփոխման ենթակա չէր։ Դրա համար Հովանեսը շատ դժվար կացության դրեց քահանապետներին, օրենսգետներին և ծերերին, մտածեցի, եթե ասենք երկնքից, կասի, իսկ ինչու չհավատացիք, եթե ասենք մարդկանցից, մարդիկ մեզ կկարկոցեն, ժողովրդի հետ կհակադրվեն, որտեղ բոլորը գիտեն, որ նա մարգարե է։ Եվ տեսեք ինչ պատասխանեցին, պատասխան տվեցին և Հիսուսին ասացին, չգիտենք, և Հիսուս նրանց պատասխանեց ու ասաց, ես էլ ձեզ չեմ ասի, թե ինչ իշխանությամբ եմ այս անում։ Նմանատիպ մարդկանց կարիք չկա մարգարիտները խոզերի ոտերի տակ լցելու,
Ինչ է կարծում, եթե Տերը իր այն հրճակավոր խոսքը, որ ասեց հարությունից առաջ համբարձվելուց, հարությունից հետո համբարձվելուց առաջ, ասեց, ինձ տրվեց բոլոր ամեն իշխանություն ինձ տրվեց, թե երկնքում, թե երկրի վրա, ուրեմն գնացեք բոլոր ազգերին ինձ աշակերտ դարձրեք. Եթե սուրբ խոսքերը Հիսուս ասեր, քահանապետներ, օրենսգետներ ու ծերերը ընդունելու և հավատալու էին, ոչ, իրենք մտածում են ոնց սպանեն, ոնց կարող էին ընդունել, բայց Հիսուսին տրվեց բոլոր իշխանությունները, և Հիսուս պարս, շրջիկ, քարոզիչ և բժիշկ չէր, Հիսուս Աստծո որդին էր հայտնված, և ամեն իշխանություն իրեն էր տրված, դրա համար սիրելի հավատացյալ ժողովուրդ, ես կմաղթեմ, որ մեզնից յուրաքանչյուրը Տեր Հիսուսին լավ հասկանա, ճիշտ հասկանա, իր պատգամը, իր խոսքը, իր կարգավորումը, իր երկրի վրա տված իր գործն ու ազդեցությունը ճշտագույնս գնահատի և կարողանա քայլել դեպի նմանվելու Տեր Հիսուսին, չէ՞ որ Տեր Հիսուս մեր կատարելատիպն է, մենք պարտավոր ենք նմանվելու մեր Տիրոջը, չէ՞ որ մենք մկրտված ենք և մեր Հայրը Աստված է, և մեր Հայրը Տեր Հիսուս Քրիստոսին պիտի նմանվենք, ամեն որդի նման է իր ծնողներին, պիտի մենք նմանվենք մեր Տիրոջը Հիսուսին, որպեսի նմանվենք, նաև պիտի ճիշտ հասկանանք իրեն, որ նմանվենք. Շնոր, սեր և խաղություն ձեզ, ընդ ամենեսյանը, ամեն։